Ժողովուրդյան, ինչքան էլ ուզում եմ բերանս փակել, լռել եւ լուրել գնալ աշխարից, բայց լռությունից ով է օգտվել։ Ուզում եմ ժայթքել հրաբխի պես, երբ տեսնում եմ երկրիս այս վիճակը։ Բա ոնց չասեմ։ Անիծված լինես թուրք քոչ, դու ոչ միայն ամոթ չունես, այլ խիղճ, խիղճ չունես։ Քո խղճին տասնյակների արյուն է ծանրացած, ու քո խղճի զգայարանները շատ վաղուց են ազգայացած։ Դեռևս այն պահից, երբ կյանքից հեռացրեց իր Արցախի առաջին նախագահ, ընդամենը 33 տարեկան Արթուր Մկրտչյանին, այնուհետև հոկտեմբերի 27, հետո բոլոր նրանք, ովքեր կարող է խոչընդոտեին քեզ, հեռացրեց իր քո ճամփից, անաստված հրեշներ, բալավ ինչպես կարողացաք դու ու Սերժը քո Ղարաբաղյան կլանի հազարավոր մեր ջահել ջիվաններին դեմ տալ մսաղացի բերանը, որ չփրկվեն, տարակ մատաղ արեցիք Արցախի հողի վրա։ Գիշատիչ գազաններ, դու Սերժը մարդ կոչվելու իրավունք չունեք, դուք հայ չեք, դուք ազգիս թշնամի ստոր թուրքի տականքներն եք։ Այդ թալանած փողերի մեծ մասն Արցախի ծախած հողերից է գոյացել, ո՞նց եք լափում։ Մեր զոհված տղաների արյան հոտը չեք առնում, չուտեք, չվայելեք այդ փողերը, սերնդե սերունդ անիծված լինեք, ձեր նշանակած դատական համակարգից կարողացաք ազատվել, ձեր մորթին փրկել, բայց երբ նոր կադրերով համալրվեն դատական և արդարադատության համակարգը ընդհանրապես, այդ ժամ լուրջ հետաքննություն պիտի գնա և 44 օրյա Արցախյան պատերազմի ձեր դավադրությունները պիտի ջրի երես դուրս գան։ Դուք չեք կարող թաքնվել պատմության էջերից որպես հող ծախող ազգի դավաճաններ։ Վերջապես զոհվածների ծնողներն էլ պիտի ճանաչեն, թե իրենց տղաներին ովքեր տարան մահվան բերան։ Քոչ, այս սրփապիղծ, ինչպես նկատեցիր, Պուտինն էլ զգաց ինչ հրեշ ես, ինչ տականք, և այս անգամ ծննդյանը տորը չշնորհավորեց, ասել ուզեց ինձանով վերվեր չթրչես ու գոնե հիմա սսկվիր և վերընկիր տեղդ։ Երբ իշխանության ղեկին էիր, այնքան էիր լկտիացել և հղփացել, որ քեզ Հայաստանի միակ տղամարդու տեղն էիր դրել, բայց հիմա մոռացիր, այդ կարգավիճակում չես։ Նիկոլը գոռոզությունդ կոտրեց, դարձրեց քաղաքական դիակ, արժանապատվություն ունեցիր, դու ժողովրդի կողմից մերժված ես, հավերժ։ Հիմա ուզում ես փողով մոխիրներից փյունիկ պես հառնես, ու հույսդ խորհրդարան մտած քո կամանդն է, քեզ խրախուսողները, թևեր տվողները, որ քո փողերով մտան խորհրդարան և առայսօր քո փողերն են քամում, իշխանիկն ու Գեղամիկը, Արծվիկը, Աղվան Վարդանյանն են, կամ խորհրդարանում իրեն վերջին խուլիգանի պես պահող շիշ նետող Սեյրանը, որ դուխը ելել իրեն ուտում էր, բայց ինչպես աչքովը տեսար, հանդիպեցին իշխանությանը ժողովրդին նվիրած պողպատե մանդատին, շատ շուտով խորհրդարան մտած բոլոր ռևանշիստներն էլ կպապանձվեն, ճարերն ինչ, առայժմ քեզ հույսեր են տալիս, որ խորհրդարանը ներսից են պայթեցնելու, և այդ երազանքով տարված փողերը են քամուն տալիս։ Այդքան բան, հիշիր, և քո և աջակիցների վերջը շատ վատը լինելու քոչո։ Բոլորի տակն էլ փթերով կեղտ կա։ Այսօր Աղվան Վարդանյանը կալանավորվեց, կարծեմ դա արդեն ձեզ ահազանգ պետք է լինի, որ սազներդ ծալեք և տեղներդ ամուր նստեք, կամ էլ սուս ու փուս երկիրը լքեք, մի օր ԱԱԾ-ն ձեր հետևից էլ է գալու, բա գիտեիք անվերջ թավիշ է լինելու, եկել է ավգյան ախորները մաքրելու ժամանակը, բա երկար է սպասել ժողովուրդն այս պահին։ Գրառումը կատարել էր գրող հրապարակախոս Սոնա Արշունեցին իր ֆեյսբուքյան էջում։ Նոր ազդակ է գալու Մոսկվայից, ՌԴ-ն գնալու է մինչև վերջ։ Ռուսաստանի ԱԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարում է, թե Մոսկվայում ուշադիր հետևում են Հայաստանում և Ադրբեջանում ընթացող երկու երկրների միջև խաղաղ պայմանագրի կնքման և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդրի լուծման հետ կապված քննարկումներին։ Նա ասել է, որ քաղաքական հարցերի վերաբերյալ հիմնարար տարաձայնությունները դեռ պահպանվում են։ Այդ պատճառով այս փուլում Մոսկվան կարևոր է համարում խստորեն պահպանել 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ համաձայնագրերի բոլոր դրույթները։ ՌԴ-ն հույս ունի, որ այդ քայլերը կօգնեն պայմաններ ստեղծել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը հասնելու համար, ասել է Զախարովան։ Բաքուն խաղաղության պայմանագիրը պայմանավորում է Երևանի կողմից իր տարածքային ամբողջականությունը ճանաչելով։ Երևանը պնդում է, որ խաղաղության պայմանագիրը կարող է լինել Արցախի կարգավիճակի քննարկման պայմանով։ Այս առումով ՌԴԱԳՆ-ի ներկայացուցիչը ճիշտ է։ Միևնույն ժամանակ Մոսկվան դեմ է թե Մինսկի խմբի շրջանակում, թե Երևան-Բաքու ձևաչափով ցանկացած լուծման, մասնավորապես խաղաղ պայմանագրի և կարգավիճակի հարցերում, քանի որ այդ դեպքում իր ներկայությունը դառնում է ավելորդ։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ի ներկայացուցիչը պատասխանատվությունը դնում է կողմերի վրա։ Մինսկի խմբի արևմտյան համանախագահ
նախագահները շարունակում են մերժել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը որպես կարգավորում, չնայած Մոսկվայի համար ջանքերին։ Նկատի առնելով նաև Ռուսաստանի ներքին խորացող անորոշությունը, Մոսկվան գնում է սառեցման, հայտարարելով, որ կողմերի տարաձայնությունների պատճառով մնում է խստորեն պահպանել եռակողմ պայմանավորվածությունները։ Հիշվում է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, եթե նկատել եք, Բաքվում էլ չեն խոսում սահմանազատման և խաղաղության պայմանագրի մասին։ Հայաստանում խաղաղդարաշրջանի և արժանապատիվ խաղաղության սազանդարները երևում է հույսերային փայփայում, որ պատերազմական կորուստները Հայաստանի վճարած գինն են և դրանով հարցը փակվում է։ ՌԴԱԳՆ ներկայացուցիչը փաստացի ասում է, որ Հայաստանը դեռ վճարելու է և վճարում է։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի, Գեղարքունիքի և Տավուշի մարզերի վերահսկողության Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայության գծի ձևավորումը որպես սահմանազատում, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության վերացումը որպես խաղաղ դարաշրջան ներկայացնելու փորձերը զավեշտալի են։ Մոսկվան կանգ չի առնելու և գնալու է մինչև վերջ, իսկ ինչի են պատրաստ Հայաստանի Հանրապետության մանդատակիրները և հանրությունը, Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ռուսաստանն ու Բելարուսը կարող են ընդհանուր խորհրդարան ունենալ։ Ռուսաստանը և Բելարուսն ապագայում կարող են դաշնային խորհրդարան ունենալ, բայց դրա համար դեռ պետք է աջել, ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ համատեղասուլիսում։ Այս մասին հայտում է RBC.ru-ն։ Կարծում ենք, որ նախ պետք է տնտեսությամբ զբաղվել, իսկ հետո բնական ճանապարհով լրացուցիչ կարգավորման կարիք կլինի։ Այդ թվում դաշնային խորհրդարանի մակարդակով, չեմ բացառում, որ նման բան կարող է ստեղծվել։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Իրավիճակը խիստ լարվում է։ Զելենսկին պատրաստվում է հրաման ստորագրել Դոնեցկի և Լուգանսկի ուղղությամբ հարձակում սկսելու համար։ Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովը հայտարարում է Դոնբասում լայնածավալ հարձակում սկսելու պատրաստակամության մասին։ Այս մասին հաղորդում է Ավիապրոն։ Ուկրաինացի զինվորականները պատրաստ են լայնածավալ հարձակում սկսել Դոնբասում։ Այս պահին սպասվում է, որ կստորագրվի համապատասխան հրամանագիր Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու կողմից։ Այս մասին հայտարարում է Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովը։ Վերջինս նաև հայտարարում է, որ Դոնբասում տեղակայված ուկրաինական բանակը ներկայումս լիովին պատրաստ է լայնածավալ հարձակման ինքնահռչակ Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ուժերի դեմ։ Փորձագետները իրենց հերթին ուշադրություն են հրավիրում այն փաստի վրա, որ այսօր Ուկրաինան հսկայական ուժեր է կենտրոնացրել Դոնբասում։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Սխալ ինֆորմացիա է եղել, ոչ թե 20, այլ 300 ադրբեջանցիներ երեխեքին շրջապակած են եղել։ 44 օրյա պատերազմի 18 ամյա մասնակից Կարապետ Բուրնազյանի անունը նախ հայտնվել էր զոհվածների ցուցակում, ավելի ուշ նրան ճանաչել էին որպես անհետ կորած, որոշ ժամանակ անցել գերի։ ԴՆԹ-ի պատասխանը, ըստ որի Կարապետը զոհվել է, պատրաստ էր եղել հունվարի 15-ին, սակայն զինվորի մորը որևէ մեկը դրա մասին չէր հայտնել։ Կարապետը 18 տարեկանում հասցրել էր ոչ միայն ավարտել դպրոցը, այլև սովորել մինչև երկրորդ կուրս։ Դպրոց էր սկսել հաճախել 5 տարեկանից, գիտեր ֆրանսերեն, անգլերեն, զբաղվում էր վիդեոմոնտաժով, ձայնային մոնտաժով, ֆիզիկոս էր, կապի մասնագետ։ Բանակից հետո պատրաստվում էր մեկնել արտերկիր, ուսումը շարունակելու, ապա վերադառնալ Հայաստան և իր գիտելիքները ու հմտությունները ծառայեցնել հայրենիքին։ Կարոն միշտ կատակով ասում էր. «Մամա, դու չգիտես, թե ում հետ ես շփվում. Ես շատ լուրջ մարդ եմ, մեծ մարդ եմ. Ես ներքին հպարտություն էի ապրում, որ շատ լավ տղա ունեմ»։ Ինքը նկատի ուներ, որ կարող է պիտանի լինել հայրենիքին, մյուսներին, նկատի ուներ իր ինտելեկտը, շատ բարի հոգին, բայց լրիվ այլ բան ստացվեց», ասում է մայրը, Անահիտ Պատացյանը։ Կարապետը մոր միակ զավակն էր, տիկին Անահիտը որդուն միայնակ էր մեծացրել։ Կյանքի ընթացքում մայրն ու որդին շատ փորձություններով էին անցել և շատ խնդիրներ էին հաղթահարել։ Մայրը հիշում է, որ Կարապետը ասում էր. «Արագ կծառայի ու կվերադառնա, որ սա էլ միասին կանցնեն»։ Բայց չանցանք։ Ամիսներ տևած անորոշությունից հետո պարզվել է, որ Կարապետը զոհվել է հոկտեմբերի 14-ին մարտական դիրքում։ Հոկտեմբերի 14-ին կարոյենց ուղարկել էին մարտական դիրք, հոպի բարձունքի հետևը, ու երեխեքը չէին վերադարձել, ընկել էին շրջապակման մեջ։ Կոնկրետ հրաման էր տրվել, որ այդ կողմից 20 թուրք է գալիս դեպի Զորամաս,
հրաման էին տվել, բարձացել էին այն կողմ, այնինչ արդեն 3 կողմից շրջափակում է եղել, երեխեքը փախնելու տեղ չեն ունեցել, այսինքն սխալ ինֆորմացիա է եղել, ոչ թե 20, այլ 300 ադրբեջանցիներ, թուրքեր շրջափակած են եղել, երեխեքը հենց այդ դիրքում էլ զոհված են եղել, անկախ նրանից, որ հետո միտումնավոր, թե ոնց լուրեր էին տարածվում, թե այդ դիրքում մարդ չի եղել, պատմում է մայրը։ Որ ԴՆԹ հետազոտության արդյունքում Կարապետը հայտնաբերվել է, մայրը իմացել է դրանից միայն 1 ամիս անց, երբ ինքն է զանգահարել պետական կառույցներին։ Կարապետի հողարկավորությունը տեղի է ունեցել մարտի 20-ին Եռաբլուրում։